Բարև ձեզ հարգելի ռադիո լսողներ եւ լրատվական համացանցում դիտողներ, եթերում է Տախույզի օրագիրը, առաջի լսափողի մոտ ես եմ, Վովա Վարդանովը, երկրորդ լսափողի մոտ Արմեն Աթալյանը։ Արմենին արդեն գոնե լրատվականի, ասենք, լսողներին ներկայացնել պետք չի, ողջույն Արմեն ջան։ Այսօր ինչի մասին ենք խոսում, դու ոնց որ հեռախոսով ասիր ռազմարտունաբերություն։ Պարոն Վարդանով, ճիշտ ասած, ուզեի այդ թեման քննարկենք, երևի մեր ռադիո լսողները եւ տեսանյութի դիտողները այդպես մտածեն երկու անձինք են, ովքեր ընդհանրապես կապ չունեն այդ ոլորտի հետ, որպես օգտագործողներ։ Ինձ հետաքրքիր է մեր զրույցը այս կոնտեքստում, հա, այսինքն դուք որպես հրամանատար պատերազմի ընթացքում ունեցել եք ինչ-որ կարիքներ, ինչ-որ պահանջներ, այդ կոնտեքստում խոսենք, էլի ռազմական ձևով շարքային կազմն ա ունեցել որոշ բաներ, կարիքներ, որը որ կամ լավ չի հոգացվել, կամ լավ է հոգացվել, չէ, ասենք տարբեր։ Այո։ Դա լավ քիչ թե շատ ռազմարտունաբերություն։ Այո, եւ գիտեք, ուզեի բաժանենք երկու մասի, ռազմարտունաբերություն ասածը։ Ես իմ տեսանկյունից եմ էլի բաժանում, կա այդ 5-րդ սերնդի ռազմարտունաբերություն, որը մենք բոլորս գիտենք, այ ԱԹՍ-ներ, բարձր տեխնոլոգիաներ, ռոբոտիզացված ինչ-որ շարժակազմեր եւ այլն, ու կա իմ խոսքերով ասած քթիցակի ռազմարտունաբերություն, հա։ Օրինակ փորձեմ բացատրել, նայեք, մեր թշնամի Ադրբեջանը ունի հետևակի մարտական մեքենա, որը կոչվում է Գյուրզա։ Մարդիկ վերցրել են այդ մարտական մեքենան հիմնված է Toyota Hilux մեքենայի վրա, ընդհանրապես կորպուսն է, այսինքն ամրացվել, հա։ Վրան ամրացվել է ուրեմն խոշոր տրամաչափի գնդացիր, կրակի վարման համակարգ եւ տեղադրվել է փոքր, երևի հիշում եք, թուրքական TR-107, այսպես համակարգեր կան, չինական լիցենզիայով արտադրվող։ Գրադի փոքր տեսակն է, այսպես ասենք, հա, 12 փող ունի, կամ Ալազանի վարիանտը։ Այո։ Սա էլ տեղադրել են այդ պիկապի հետևի հատվածում, ուրեմն ինքը դարձել է մարտական մեքենա սպեցնազի համար, հա, հատուկ ջոկ։ Որը մի քանի կիլոմետր, ասենք, եւ նաեւ հրետանային միջոց, կրակային։ Սրա համար ուղեղ պետք չի, լուրջ ուղեղ, հա։ Չէ, պետքա որ հասկանաս, որ նման բան կարա աշխատի։ 5-6 տարի է Սիրիայում պատերազմ է գնում, ոնց որ կարող ենք տեսնել, որ այնտեղ այդ լաթիկներ հակած մոջահեդները տարբեր այդպիսի էքսպերիմենտներ են անում, որը աշխատում է, այսինքն մոբիլության վրա։ Դու ունենում ես հրետանային միջոց մոբիլ, դու ունենում ես հատուկ ջոկատայիններին տեղափոխող մեքենա, ու դա կատարում ես ոչ թե 0-ից, այլ վերցնում ես ինչ-որ ամենագնաց, որի վրա կառուցում ես այդ ամեն ինչը։ Դեռևս 50 տարի առաջ, երբ որ այն տաբաօթանավակայանը Իսրայելի սպեցնազն ու դեսանտային կոմանդոս բանը խմբավորումը գրավեց, ազատելու համար իրենց քաղաքացիներին գերմանացի եւ արաբ տերորիստներից իրանց ջիպերը, որը իջացվել են այդտեղ, ջիպերի վրա կային բաներ, հրետանային համակարգեր, բիզատկատնե առուձը, որը որ հրթիռային էր մասամբ, որովհետև այդ թնդանոթները կրակում էին հրթիռներով, ոնց որ BMP-1-ը։ Դա ոչ մի ձևով նորություն չի, երբ որ հրետանու վրա, հրետանին տեղադրվում է փոքր տեխնիկական միջոցի վրա, ասենք ավտոմեքենայի վրա, զրահապատ, չզրահապատ, 40 թվականին, թե 41 թվականին, երբ որ Ռոմելը Եգիպտոսի վրա արշավներ էր անում, անգլիացիները ստեղծել էին մոբիլ խմբեր, ուրեմն մոբիլ խմբերը կարող է Մախնոյի անարխիստների առաջնորդի տակտիկան բանանելով, որ բանը սայլերի վրա մաքսիմ բաներ էին դնում, գնդացիրներ էին դնում, ուրեմն տեղադրեցին այդ մոբիլ խմբերի մեքենաների վրա, ուրեմն բացի դրանից, որ գնդացիրներ էր տեղադրված, այլ նաև փոքր բիզատկատնի, то есть այսպես ասած առանց աբդաչայի թնդանոթներ էին տեղադրել, այդ մոբիլ խմբերը կարողանում էին Լիբիայի տարածքում, ասենք ներթափանցել գերմանական եւ իտալական ուժերի, հիմնականում գերմանական իհարկե այդ ժամանակ, ուժերի թիկունքը եւ բավականին լուրջ կրակային հարվածներ հասցնել։ Դա նորություն չի։ Իդեպ օրինակը կա նաև վրացիների մոտ։
Այո։ Այն որ մենք սիրում ենք վրացիների վրա այսպես հումորներ անել, չէ՞։ Դե դա մեր հին Միմինոյի հետևանքներն է, էլի, ոնց որ ասած ռեստորանում։ Վրացիները ունեն ուրեմն պետական ծառայություն Դելտա, հա, ռազմական գիտական կենտրոն Դելտա, որը բաուցմանից իրականացնում է մշակումներ այդ ոլորտում, ունեն ուրեմն էլի հետևակի մեքենա, լազիկա է կոչվում, որի հիմքի վրա տարբեր կորպուսներ են ամրացնում ու վերջինը որ տեսել էի ականանետ էր 122 մմ-անոց վերևում, որը այսպես գիդրավլիկա է գալիս իջնում էր ներքև, կրակոցները իրականացնում էր, բացան մեր վերև, քշեց գնաց։ Դե Վրաստանը իր պոտենցիալը, ոնց որ ասած, ռազմարդյունաբերական զարգացումը շատ վաղուց, այդ նույն լազիկան եւ դիտգորին, դա մյուս զրահմեքենան է, թեթև տանկ ասենք, ինքը արդեն ամենը քիչը 25 տարի է մշակում է, եւ որքանով ես տեղեկացված եմ, համ լազիկը, համ դիտգորի կարողացել է վաճառի, արդեն մի քանի 100 հատ, չեմ հիշում որ երկրներին, բայց արաբական երկրներին է կարողացել վաճառի։ Ես նկատի ունեմ, որ ռազմաարդյունաբերությունը դա պարտադիր այն բարձր տեխնոլոգիաները չեն միլիարդավոր դոլարների ներդրումներ պահանջող, հա, բայց մենք չգիտես ինչի այդ ընդհանրապես ֆայմ եւ քթիցակ պահանջող նույնիսկ մշակումները չունենք, ինչը մեծ ցավ է պատճառում։ Եվ ինձ հետաքրքիր է ձեր մոտեցումը, հա, այսինքն մենք չունենք միջոց, որպեսզի այս ամեն ինչ իրականացնենք, մենք չունենք ցանկություն, ընդհանրապես արդյոք մենք պետք է սպասենք, որ պետությունը այս ոլորտում իրականացնի ինչ-որ քայլեր, թե ներքևից ինչ-որ նախաձեռնող խմբեր սկսեն աշխատել այս ուղղությամբ, որովհետև ես պատերազմից հետո դա տեսնում եմ, շատերը կարծում են, որ դա սխալ մոտեցում է, երբ որ ինչ-որ մեկը իր բանում, հա, նկուղում ինչ-որ բանափորձում սարքի, չգիտեմ, ԱԹՍ կամ ինչ-որ կրակի վարման համակարգ կամ ռադիոէլեկտրոնային պայքարի միջոց։ Դա շատ վաղուց է գալի, Արմեն ջան։ Վրացական այդ կամպանիաները ուրեմն ինձ թվում առաջացել են դրա պատճառով, որ բան են ունեցել իրանք, պետական գործարաններ են ունեցել ռազմաարդյունաբերության, որոնք որ վերջնական պրոդուկտ էին տալի։ Դրա մեջ համ 31-րդ գործարանն է, որը սուեր, ասենք, վերանորոգում, համ բաններ, այդ զրահապատ մեքենաների, BTR BMP-ների, ուրեմն բաններ, ռեմոնտնի զավոդը, որը Բաշնյաներել էր փոխում, իսկ մեր մոտ ռազմաարդյունաբերությունը պրիբորաստրայինյայի մեջ էր, то есть մենք վերջնական զենքի տեսքով պրոդուկտ Հայաստանը չէր արտադրում։ Ինձ թվում է նաև դրանից է, որ մենք ռազմաարդյունաբերությանը պետական, ասենք, ուշադրություն չենք դարձրել։ Երբեք կարելի ասել, դա շատ հին է գալի իմիջիայլոց։ Արդեն մի 10 տարի կլինի Digitech ցուցահանդեսներում տեսնում եմ տարբեր սարքեր, որը օգտագործում է Պարսկաստանը, Հոնկոնգը, ուժային կառույցների մասին է խոսքը, հայկական ֆիրմայի արտադրանքները, բայց այդ նույն ֆիրմաների արտադրանքը Հայաստանը չի օգտագործում։ Ի՞նչն է պատճառը։ Պատճառը գալիս է, ասենք, երկու բանից։ Վերջնական պրոդուկտ չի եղել, դրա համար պետական հովանավորություն չկա նման արտադրանքներին։ Ես օրինակ համոզված եմ, որ այն ռազմական ցուցահանդեսը, որ 16 թվականին արվեց, 16 թվականի աշնանը կարծեմ, այնտեղ ներկայացված, ասենք, գոնե, ասենք, լոկատորի բանը, որ շատ տպավորիչ էր, որովհետև ես հիշում եմ, մոտեցել եմ այդ սրահում, խոսացել եմ այդ աշխատողների հետ եւ իրենք ասեցին, որ 60%-ը մինչեւ լոկացիոն, պասիվ լոկացիոն, ասենք, կայանը 60%-ը մակերեսը վնասվելուց հետո դեռևս կարող է աշխատել։ Դա իմ վրա մեծ, ասենք, ազդեցություն թողեց, որտեղ ես գիտեի սովետական, ասենք, պասիվ լոկացիոն կայանները 20% իրենց պոլիտիկի կորուստը ունենալուց հետո արդեն սկսում էին չաշխատել։ Այդ թվում նաև Վառոնեժ համակարգը, այն որ թուրքերի մոտ, Մերսկասպյան թուրքերի մոտ տեղակայված էր 13 թվականին ոչնչացրեցին։ Ու դա իմ վրա լուրջ տպավորություն թողեց, 40%, ասենք,
չէ, նույնիսկ 60% կորուստ ունենալով մակերեսի լոկատորը դեռևս աշխատում է։ Ես համոզված եմ, որ դա մենք չունենք առեսօր։ Որտեւ եթե ունենայինք, Չունենք նկատի ունենք բանակում, պատվեր բանակում չի կիրառվում։ Դա արդեն մյուս մասն է։ Ոնց որ ասեցի, քանի որ չենք ունեցել վերջնական product զենքի տեսքով, պետությունը դրան շատ թեթև է նայել կամ ընդհանրապես չի նայել։ Ինչ որ ապրանք սարքել ես, նվիրել ես բանակին, մերսի, բայց եթե բանակին դու փորձում ես բերես դրան, որ ասենք ինքը դրա գնի, արդեն գալիս ենք երկրորդ մասին։ Մեր բանակը սպառողական 21-րդ դարում սպառող ժողովրդի, ոնց որ ասած, բանակը լինելով պատրաստի product հասկացողության ներդրում։ Ես չեմ հետում են ուղղության վրա, որ կարող է կոռուպցիա եղել, կարող է չէ, ասենք, նույնիսկ հաստատված կոռուպցիոն սխեմաներ են եղել, քրեական գործեր, բան, նույնիսկ դրան չեմ անդրադառնում, բայց կուզենայի մի օրինակ բերեի։ Ուրեմն Իսրայելում երկու զորացրված օֆիցեր, չեմ հիշում 70 թե 80 թվերի սկզբին զորացրվում են եւ որոշում են իրենց հակաօդային համակարգի համար բաներ արտադրել, դրոններ արտադրել։ Կա դրա անալոգը ֆրանսիական, ամերիկյան եւ այլն։ Ուրեմն իրենք այդ դրոնները արտադրում են եւ առաջի 7 հատը, եթե չեմ սխալվում, հենց 7 հատը Պաշտպանության նախարարությունը Իսրայելի պաշտպանության այդ բանակի հրամանատարությունը գնում է 7 հատը չթռնող վիճակում։ Չթռնող ինքը գնում է հակաօդայինի համար միշեն, ասենք թիրախ, որ վարժա սարքերը եւ վարժանքների ժամանակ կրակ անեն այդ բաներին, մուլյաժներին, հա, այդ մուլյաժները չթռնող առաջի 7 հատը, իսկ հետո դա, չգիտեմ, էլի, այդ ինչ որ ինձ պատմել է Իսրայելի բնակիչներից մեկը պատմել, որը դրանով հետաքրքրված էր եւ ոմա, ասենք, մարզվելու էր եկել, ինքն է պատմել եւ ինքը ասեց, իսկ առաջի 100-ը միայն կարող էին թռնել մի ուղղությունով, նույնիսկ ասենք չէին կարող օդում մանևրեին։ Իսկ ՊՎՕ-ի համար շատ հակաօդային համակարգի համար շատ կարեւոր է, որ թիրախը մանևրի, որ իրան խոցումը, ասենք, լինի մի քիչ ավելի այդ վարժանքը, հանգանոց սարքը, որ կրակում ես, որ այդ խոցի, որ գոնե, ասենք, վարժությունը բարդ վարժություն լինի։ Այսինքն լուրջ ներդրում են կատարել։ Փաստացի, Պաշտպանության նախարարությունը Իսրայելի հրեաների հետ ստեղծած պետության Պաշտպանության նախարարությունը ֆինանսավորել է ռազմարդյունաբերության զարգացումը։ Նույն բանը կարելի ասել, ասենք, վերտալյոտների վերաբերյալ, որ երբ որ ամերիկյան բելերը, պայթած, տրաքած, չաշխատող ուղղաթիռները նվեր էր տալի Իսրայելին, ուրեմն Իսրայելի հետագայում առաջատար բանը, ռազմարդյունաբերությունը իրանց վերանորոգում էր, արդիականացնում էր, պարտադիր ոչ թե մենակ վերանորոգում էր եւ կեսից շատը 60, 70, միգուցե 80%-ը վաճառելով 20-30%-ը պահում էր իրեն եւ ունենում էր համ ուղաթիռներ, համ ռազմարդյունաբերություն, համ փող վաճառ։ Համ էլ փող, իհարկե, Իսրայելը որ փող չունենա, դա կզարմացնի ինձ, էլի, կամ Իսրայելի քաղաքացին։ Մեր ժողովուրդը նման ճանապարհով քայլող ղեկավարություն չունեցավ այս 30 տարվա մեջ, որը կֆինանսավորի իր ապագան։ Դա փաստորեն ապագան է ֆինանսավորում։ Ապագան ռազմական գործում, ռազմարդյունաբերության գործում։ Մենք չունեցանք, ցավալի է, որովհետև կան հանճարներ, որ ասում են մեզ ռուսը կպաշտպանի, ռուսը կտա, կպաշտպանի տալով, կպաշտպանի կողքդ կանգնելով, կպաշտպանի քո տեղը կռվելով։ Ես մի հատ օրինակ եմ ուզում բերեմ, ասենք Ռուսաստանի պաշտպանության բանից, իրոք ռուսը իր դաշնակցային բաները անում է հզոր երկրների նկատմամբ, սենց կետ-կետ ամեն ինչը կատարում այն, ինչ-որ վիզա առեն։ Թույլ երկրների նկատմամբ, օրինակ Ցխինվալի ռեգիոնի վերաբերյալ Հարավային Օսիայի մասին շատ սխալ կարծիք կա, որ ռուսը պաշտպանեց
Ცხինվալի բնակչությունը չկա այդպես բան։ Ինքը պաշտպանեց այդ ռեգիոնը, ոչ թե բնակիչներին։ Ուրեմն վրացիները մտան, մի քանի օր իշխում էին այդտեղ, իսկ ռուսական խաղաղապահները, որ 50,000 ცხինվալցիների վրա հսկայական թիվեր է, առանձին գումարտակը Կուլ Մուխամեդով կարծեմ գեներալի առաջնորդությամբ, եւ իրենք պաշտպանում էին իրենց գառնիզոնում։ Ամեն, ասենք, հատվածներից հարավային Օսիայի քաշվել էին եւ պաշտպանում էին իրենց։ Փաստորեն համ դեպորտացիա եղավ, համ եղավ իհարկե խաղաղ բնակչության ոչնչացում տեղ, ասենք, դա ոնց ուզում եք ասենք պիտակավորեք, բայց դա փաստեր է։ Եվ հետո մի քանի օր հետո եկավ 56 թե 58-րդ բանակը իր լրիվ հնարավորություններով եւ այլն։ Մենք պատրաստ ենք նման սխեմաներին, որ թուրքական բանակը մտնի Օսման կամ Մերսկասպյան կամ իրենց այս երկու երկրների համատեղ բանակները մտնեն Հայաստանի Հանրապետություն, անեն դեպորտացիա անեն, այն ինչ որ իրանց մոտ վերջնակետեր չդրվեց 15 թվականին Օսմանների մոտ եւ ասենք 20 թվականին Ազեր Մերսկասպյան թուրքերի մոտ, մենք պատրաստ ենք նման ձևով ասենք թուրքը իրանք խնդիրները լուծի, հետո էլ ռուսական կատոկը գա ասենց պատժիչ գործողություններ անի, ասենք ստեղ 2.5 միլիոնը դարձնի 1 միլիոն թուրքը, հետո ռուսը գա սաղին ծեծի ջարդի փշրի, մենք դրան պատրաստ ենք։ Ում ենք նշանակել այդ 1.5 ոչնչացվող հայերի մեջ 1.5 միլիոն մեր երեխեքին, հարևաններին։ Պարոն Վարդանով, գիտեք, շարունակենք թեման, հա, 16-ից հետո տպավորություններ, որ իշխող ուժը, ռազմաքաղաքական ղեկավարությունը, գեներալները, սպաները ինչ որ հետևություններ են եկել եւ օրինակ ԱԹՍ-ներ են ցուցադրվում, դուք էլ տեսած կլինեիք, հա, ուսե հենց արտադրողներից մարդկանց էլ ճանաչեիք։ Ու իսկապես sense հույս էր առաջացել, որ այդ ուղղությամբ քայլեր են կատարվում։ Ռազմաարդյունաբերական կոմիտեն ստեղծվեց, որը բանից անջատվեց, հիմա ԲՏԱ նախարարության ենթակայության տակ, հա, բայց չգիտեմ, գուցե իսկապես աշխատանք կատարվում է, մենք չենք տեսնում։ Բայց պատերազմի ժամանակ անդադ սպասում ենք, որ հեսա ինչ որ հաղորդում կլինի, որ այ մեր ԱԹՍ-ով այսինչը ոչնչացվեց, բայց այդպես էլ ոչ։ Արմեն ջան, հավատացնում եմ քեզ էլ, մեզ լսողներին էլ, որ ես շատ բաներից տեղյակ եմ, որից չեմ կարող խոսամ, բայց 16 կամ 17 թվի եւ 21 թվականի ռազմաարդյունաբերության մեջ տենց լուրջ զարգացում փոփոխություններ, որը որ կարելի ասել սենց մի քանի անգամ սենց ինչ-որ տերմիններ օգտագործել չկա։ Եթե կա տոկոսներ, ասենք 20%-ով կամ 50%-ով կամ նույնիսկ 100%-ով ինչ որ բան փոխվել է, ասենք քանակները, պատվերների կամ մի քանի նոր պրոյեկտներ, բան, դա տոկոսներով, բայց ոչ անգամներ։ Դա ցավալի փաստ է, որովհետև գոնե էմբարգոն հաշվի առնել պետք է, որը որ Վրաստանն է մտցրել ռազմական բեռները ռուսական տեղափոխելու վերաբերյալ եւ հաճախ զենք զինամթերքը չէ, այլ նույնիսկ երկակի նշանակության բեռները այտենց հեշտ չեն անցնում Վրաստանի տարածքով, ուրեմն իսկ 20 թվականի աշնան գործողություններից հետո համաշխարհային էմբարգոյա մտած, որի մասին չի խոսացվում, բայց դա կա, ուրեմն համ Ադրբեջանի հանրապետությանը չեն տալի, համ մեզ լիքը բաներ։ Բայց Ադրբեջանը կարողանում է շրջանցել ինչ-որ։ Որովհետև կան Պակիստան, կա Թուրքիա, ասենք Օսմանյան եւ Մերսկասպյան թուրքերը, ասենք բացի ընդրանից, որ մուսուլմանական ինչ-որ կառույցների մեջ են մտնում, նաեւ մտնում են, ասենք, կարելի ասել ՆԱՏՕ-ի ինչ-որ ծրագրերի մեջ են մտած ռազմակիրառելի, որպես Թուրքիայի սատելիտ։ Դուս մենք բավականին ծանր վիճակում ենք, որ մեզ թույլ տանք ռազմաարդյունաբերությունը այտենց թողենք ինքնազարգացմանը, թողենք բիզնեսին, պետությունը պիտի պարտադիր դրան մեծ ուշադրություն դարձնի, իսկ ես մի երկու բանից տեղյակ եմ, որ ցավալի բաներ է, այդքան չես կարող խոսած,
բայց հաստատ այն որ չես տեսնում իր տեսանելի հատվածների առաջխաղացումը, դա արդեն բավարար է, որ շատ-շատերը, ասենք, հարցեր տան։ Ինչն է պատճառը։ Ռուսը կտա, ռուսը մեր կողքը կգայնի, ռուսը մեր փոխարեն կգարվի, այդ 3-ն էլ, այո, բայց 3-ն էլ ինչ-որ բանից հետո ռուսը մեր նման տխմար մոտեցումներ ունի, ներկային։ Ինքը իզուր չի ասացվածք ունի «Готовь сани летом, прилегу зимой». То есть ինքը մեր պես ապուշի մեկն է, ձմեռը գալիս է, նոր ձմեռային գործողություններն անում, որ դա պետք է մի կես տարի առաջ աներ։ Ինքը մեր նման տխմարի պես մեկն է, երբ որ ասենք հակաօդային որոշ համակարգեր սկսեց հոկտեմբերի կեսից կամ հոկտեմբերի վերջից տրամադրել մեզ։ Երբ որ բանը բանից անցել էր։ Այո։ То есть հույսները դնել տխմար մարդու վրա, իսկ մենք տխմար մարդու տպավորություն ենք թողում եւ հույսներս դնում ենք մեզանից ոչ պակաս տխմար մարդու տպավորություն թողողի վրա, դա շատ ավելի неадекват է, քան ասենք փոթորկած օվկիանոսից ջուր խմել անպայման իր մեջտեղը, էլի։ Պարոն Վահրամյանով, այստեղ մի խնդիր էլ կա։ Գիտեք հարցը որն է, որ իրականում ռազմաարդյունաբերություն տես հասկացություն կա կարճ փողեր, երկար փողեր։ Այո։ Կարճ փողը դա ասֆալտն է, հա, ցեմենտ, բետոն, դու ասֆալտեցիր, քաղաքացիները Առևտուրն եկել, դրսից վերել։ Փողը գրպանից գրպան տեղափոխվեց, մարդիկ իրենց վրա զգացին։ Երկար փողը դա աշխատում ասենք մի 10 տարի։ Օրինակ երկար փողը ռազմաարդյունաբերությունն է, հա։ Ցանկացած արդյունաբերություն կարելի ասել, դա երկար փողն է։ Բայց քանի որ նախորդ տարի օրինակ, հա, նախանցած տարի ճգնաժամի պայմաններում, երբ որ համաշխարհային տնտեսությունը 3%-ով անկում ապրել, զենքի շուկան 2%-ով աճել է։ Իսկն դա մի շուկա է, որը անընդհատ աճում է։ Այդտեղ կատարված ներդրումը հաստատ իրեն վերադառնում է, հա։ Դա եթե որ նայես այտենց ուշադիր բիզնեսի բանի տեսակետից բանը բավարար է, որ բիզնեսմենը այդտեղից փող չհանի, բայց պետությունը չպիտի տես բաների վրա նայի։ Չէ, նկատնում այ եթե ուղակի փողի մասով նույնիսկ չի կարելի այտենց կատեգորիաներով մտածել, օրինակ կներեք Իսրայելը նախորդ տարի 8.5 միլիարդ դոլարի արտահանում ունեցել զենքի։ Չի կարելի այտենց նայել, որպես արտահանել, դախոտ, այտենց լինի ճանապարհ երբեք չես կառուցի, որտեղ ճանապարհը ընդհանրապես ճանապարհները 20-ից 30 տարի հետո նոր սկսում են, ասենք, իրեն բան անել, տնտեսագիտական տեսակետից իրենց արդարացնել։ Ուրեմն ճանապարհ չկառուցվի։ Հենց այդ մենք երբ որ գնացել էինք Խարվաճարի Թութխուն ձորում, թե ես սեփականություն գնեցի իմ համար, թե ոման այնտեղ բազա հիմնեց, այդ ամեն ինչ ուղղված էր նրան, որ հակառակորդի վիզուալ դիտարկումներից դուրս ճանապարհ, որը որ ճակատին, ռազմաճակատին զուգահեռ, ասենք Խարվաճարից Լաչին էր բանանում, եւ դրա օգտակարությունը ոչ ռազմական մեր գերատեսչությունն էր տեսնում, վերացնելով, ասենք, Խարվաճարում եղած զորամասը, ոչ բիզնեսմեններն էին տեսնում, բայց դա բնական մեզ անհրաժեշտ ճանապարհ էր, ուղղակի անհրաժեշտ էր, եւ հիմա տեսեք թուրքերը այդ ճանապարհին ինչ ուշադրություն են դարձնում, մեռավ, ասենք, են Միլաշկանների բանին, ասենք, ամուսինը վերցնելով այդ ձորում գնալ ընդ ինչ որ կադրեր նկարել, շինարարություն, բան իրենք ցավալի բան ասեմ, բայց ապուշի անեկդոտների մեջ ապուշի դեր խաղացող ադրբեջանցին մեզանից մի քանի անգամ ավելի խելացի է, թե կենցաղային հարցերում, թե պետական ղեկավարման հարցերում։ Մենք չպետք է բիզնեսի տեսակետից նայենք։ Ոչ էլ Իսրայելի ղեկավարությունը կամ ռազմական ղեկավարությունը նայեց բիզնեսի տեսակետից, երբ որ 7 հատ չթրջող սարք էր գնում կամ 100 հատ մի կերպ թրջող սարքեր գնում այն մարդկանցից, ովքեր որ Իսրայելի թե ավիոնիկան դարձրեցին երկրագնդի վրա թիվ 1-ը, երբ որ Սուխոյ եւ ասենք MiG կամպանիաները ռուսական հայտնի ինքնաթիռները իրանց ավիոնիկան մեջի պրովոդներն ու էլեկտրոսարքերը գնում էին Իսրայելից, թե ասենք անօթաչու սարքերի հարցում Իսրայելը առաջատարներից 3-ից մեկն է։
Օպտիկայի Դա հենց դրա այնքան բաներում է ինքը առաջատար ներից մեկը, որ նույնիսկ չեմ էլ ուզում խոսամ այդ բանից։ Մանավանդ ինձ հաճախ իսրայելասերել են ասում, երբ որ ես Իսրայելը սկսում եմ օրինակ բերել, եկեք ոչ մեկին չսիրենք հայր, մենք տոլերանտ ենք սաղի նկատմամբ, то есть յոլա տանենք, չզզվենք իրանցից, բայց ոչ է սիրենք, եկեք գոնե մեզ սիրենք, էլի, իսկ մեզ սիրելու համար ամենակիչը պետք է ռազմարտունաբերությունը զարգացնես, որովհետև միշտ ռազմարտունաբերության ուրիշ երկրների արտադրանքը լինելու է թանկ եւ դժվարամատչելի մեր նման երկրների բյուջեների համար եւ մի սերունդ ցածր են վաճառելու միշտ կամ 3, հա։ Մեկ էլ այսօրվա բանի գիտության կամ IT ոլորտի զարգացումը բերում անդրան, որ դու կարող ես ուղեղդ աշխատացնելով թույլ զենքը դարձնես ուժեղ ազդեցության հնարավորություն ունեցող միջոց եւ դրա վրա ուշադրություն չդարձնելով մեր արտադրողների, մեր IT կամպանիաների разработкեքին ուշադրություն չդարձնելով, իրենց պատժկա չանելով, փողով, պատվերներ չտալով, թեկուս մի քանի տարի, որ իրենք զարգանան, դա անհեռատես ինչ որտեղ հիմար մոտեցում է։ Չգիտեմ, մենք կարացանք ռազմարտունաբերությունից խոսանք, լիմիտները մի 10 րոպեով սպառել ենք։ Ես այդ քո ասացին ուզենայի անդրադառնալ մեկ էլ այն սկզբում, որ դու ասեցիր, ցավոք որոշ ռադիոից դուրս, ասենք համացանցում պես արդեն կլսեն, որտեղ դա առանձին հաղորդումով չի գնալու, ուրեմն մարդու համար բաներ կար, որ կարար արտադրեր մեր արտադրողը, ուղղակի անձի համար, օրինակ օպտիկական սարքերի մեծ պակաս կար, եթե հիշում ես, հա, մեր մոտ թվում էր, թե պակաս կար, բայց պարզվեց, որ մեր մոտ 10 հոգու վրա մի հատ գիշերային սարքը, 20 հոգու վրա մի հատ ջերմատեսիլը եւ 5 հոգու վրա մի հատ օպտիկական սարքը, ասենք պրիցելը, ճոխություն էր, մի բան է։ Պարզվում է ուրիշների համեմատ ճոխություն էր։ Բայց մենք կարանք, չէ՞, այդ ուղակի շուշեքի իրար հետ մշակված շուշեքի համադրությունը, որ օպտիկա է դարձնում, 2-ից 3-ից 1-ի մոտ ապահովեինք։ Դա մենք հնարավորություն ունենք, որտեղ մեր մոտ կան ընկերություններ, լուրջ ընկերություններ կան, որոնք համաշխարհային, ասենք, առաջատար ֆիրմաների հետ են աշխատում եւ իրենք պատրաստ էին բանակի համար ինքնարժեքով կամ շատ քիչ մարժայով նմանատիպ բաներ ապահովել։ Նույն ձևով ասենք, նույն ձևով պլիտկեքը, որ դոշիտ ես կախում, դա մետաղից, ասենք, լավ մեր մոտ մետաղաձուլարանների լուրջ խնդրեմ կա եւ ասենք բրոնյա, այսպես ասած, չես կարող, բայց քիմիական տարբեր սաստավների ինչ-որ բաներ կա, ասենք, որը պրես արած կերամիկա է լինում կամ պրես արած բանա ալյումինի ինչ-որ համաձուլվածք չի, ես իմ աքսիդ ալյումինի է, ինչա, ասենք, էդ էլ պրես արած էլի նույն դերը խաղում է։ Կապի միջոցներն էր։ Նույնը կապի միջոցները։ 16-ից ես հիշում եմ, որ ասում թող չլինի ժամանակակից ռազմական, ասենք, կապի միջոց, բայց այն բաուֆենգները, որ մենք $25-30, ասենք, գնում էինք, հետագայում դե գները թռավ այդ պատերազմի ընթացքում մեր բիզնեսմենները ոնց կարային, ասենք, որոշ բիզնեսմենները իրանց լավ չդրսևորեին գները հելավ եւ $50 այդ սարքերը, որ մենք առնում էինք, ռեալ իրանց ինքնարժեքը, ես խոսացել եմ մասնագետների, $10-20 է։ Կարայինք այդ ամեն ինչը մի քիչ ավելի լուրջ մակարդակի վրա դնենք եւ ցանկացած զինվորին իր դասակի հրամանատարի հետ կապով ապահովեինք։ Պարտադիր չի ինքը լսեր այն ինչ որ կամբատն, ասենք, ռոտնի հրամանատարին, ասենք, հրաման տալի, բայց ցավը գիտեք որն է, կներեք, պարոն Վալտնով, ես վստահ եմ, որ հենց հիմա եթե պատերազմ սկսեց մենք ելի գնացինք, ելի նույն խնդիրը լինել է։ Մեր գումարտակի դեպքում ոչ, որտեղ մեր գումարտակը որոշակի հետևություններ արել է, մենք զրա բաճկոններն ունենք մեր լրիվ գումարտակի անձնակազմի համար, որովհետև բադալը մեր մոտ չէր զոհվի, եթե բրոննի կլներ իր հակը, հեսա 50 հատ պակաս շլեմ ունենք, էդ էլ կունենանք, սաղավարտ, կապի միջոցները, շնորհակալություն մեր
հայրենակիցներին, որ մեզ օգնում։ որոնք որ հասկանում են, որ զրահապատ բաճկոնն էլ կարևոր բան է, Բայց դա ամբողջ բանակը չի։ Ցավալի է, բայց ամբողջ բանակը չի։ Մոբին չի էլի։ Այսօրով մենք մեր սնայպերների հանդերձանքը որ ունենք, դա իրենց գրպանից է ու շատ չնչին օգնություն ոմայի, ասենք, բյուջեից, շատ չնչին, հիմնականում իրենց ծախսերով են այդ ամեն ինչ տեսնում։ Այս պրիմիտիվ մակարդակի բաները գոնե կարելի էր այստեղ արտադրել։ Իհարկե կարելի է։ Դա էլ 5-րդ սերնդի զինատեսակ չի բարձր տեխնոլոգիա, ասում եք։ Այո, ցավալի է, բայց պրիորիտետները, այդ առաջնային լուծվող խնդիրները 90-ական թվականներից գրեթե իրենց մեջ չունեն այդ ցանկում, խնդիրների ցանկում առաջնահերթ լուծվող ռազմաարդյունաբերության հարցերը։ Ես համենայն դեպս դեկլարատիվ sense հայտարարություններից են գործնական քայլեր, որ առաջնային այդ ամեն ինչը չեմ տեսել ոչ 90-ական թվականներին, ոչ 2000-ականներին, ոչ էլ հիմա։ Չեմ տեսնում։ Դեկլարացիաներ խնդրեմ, գործողություններ չեմ տեսնում։ Ցավալի է։ Դրա համար ոնց են ասում, дело утопающих самих утопающих, չէ՞, дело спасения утопающих, հա։ Եկեք մեր մասին մենք ինքներս մտածենք, եթե մեր համընդհանուր կորպորացիան Հայաստանի Հանրապետությունը, հայերի կորպորացիան նկատի ունեմ, իր աշխատողների կամ անդամների կարիքները չի հոգում, եկեք գոնե մենք մեր մասին մտածենք, եկեք ոչ թե քաղաքական լուծումներ առաջարկենք, որը որ մոտեցումների հարցը գլխի մեջ եղած, ոչինչ բան չի փոխվի, նույնիսկ երբ որ քաղաքական ինչ-որ վերնախափոխվի, եկեք մենք ուղղակի սկսենք մեզնով զբաղվել, մենք սկսենք տանը զրահաբաճկոն ունենանք, դա մեծ պրոբլեմ չի հայր, դա որոշակի գումար արժե, հաստատ նոր տարվա ծախսերը, ասենք մի 3-5 անգամ ավելի մեծ է, քան ասենք դա ունենանք հանդերձանք ընտանիքի անդամների, եթե ոչ բոլորի համար, գոնե այն անդամների համար, ովքեր որ ստիպված են լինելու, ասենք, եսի ինչ իրավիճակների դեպքում փողոց դուրս գալ եւ բամբյոշկեքի տակ գնալ խանութի կամ ջուր հայտարարելու։ Այդ ամեն ինչի մասին նախորոք է պետք մտածել, ստրաշիլկայա վախացնում եմ, ոչ, դա իրականություն եղավ Սիրիայի ժողովրդի համար, դա եղավ իրականություն դրանից առաջ Իրաքի ժողովրդի համար, դա Լիբիայի ժողովրդի համար եղավ իրականություն 90-ական թվականներին եղել է Հայաստանի համար, Լիբանանի դե արդեն 50-60 տարի է պարբերաբար դա իրանց համար իրականություն է։ Տաջիկստանը հիշեք Հարասլավյան միշտ կարա ինչ-որ իրավիճակ ստեղծվի, որ ձեր ընտանիքի պաշտպանվածությունը բավարար չլինելով կպարզվի, որ մեղավորը դուք եք, որպեսզի դա այդպես չլինի ու դուք պատճառ չունենաք դժոխքի դուռը բացելու, մի քիչ մտածեք ձեր եւ ընտանիքի անդամների անվտանգության մասին։ Մի օր էլ դրա մասին կխոսենք ավելի կոնկրետ, թե ինչա պետք տանը ունենալ, ինչա պետք ասենք անել ընտանիքի անդամներին եւ այլն, խառը իրավիճակներում դա լինի ժաշկ, լինի պատերազմ, թե լինի փոթորիկ։ Սկանով վերջ, ստեսություն։ Հաջողություն։